Իրավիճակ քաղաքացու հիմքինի տրանսպորտի ժամով ես քնամ շենը։ Կամ փոմուշտ քնա։ Դրա մագազինային վեշ պենտավեր, բայց դեմեն այլ մեշենում նում ես կարում գնա։ Հոխեք էր այն մաման կամաքաղաք, ամա մաման ձետ իստի կպիրիս, մաման ձետ իտի կպիրիս, դե հիշկավ է կաղաքան հիշպիրի։ Եա լաղա տամա խողոցյուանում Բոստանը մրալ, ստվարանում խիար, պամինդոր, տաղտեղ կաղում մարդեն, խամբարում վարա, խամբարնելում ստրնում էր գույրեք հետ է կաղալում, ստվարալում ռեհան, լոբի, պադումջան, դի Բոստանը մրալ, դի ասում է, թե ես պոլչիմ պսամ կարոմ անիմ, ինեք նա մոշ կաղում բիրում տանետի, կեցան բերա կաղալ, ծախալ, բենա մել տան հետի կապալ, բալոնք բենի նարա, կամպոտ բենի։ Նոյզում խաղություն ունի վեր ամրջանապանը պեծվիլող ժողորդը կային, իրանց կյանք հավողնցը միշտ իլալան, էլ չիչը վնկեն ան հացի հետի, ես ուզում վեմ է բացունքներին, վերում մզիլալա, հնենա ետան մորս ու թորոք չինի, վավշեղ արաբա, վեր վեշ մին հայ մտացև էչ։